Վաղ առավոտյան մեկնում ենք Հանրապետության հյուսիս-արևելյան սահմանագոտի, բայց մինչ մարտական դիրքեր բարձրանալը, նախ այն զորամասում խախտում ենք զինվորների առօրյան։ Դասացուցակի համաձայն այստեղ այս ժամին ուսումնական պարապմունքներ են։ Ինչքան որ համալրված ալինում է մարտկոցը, դիվիզիոնը ըստ դրա անձնակազմը ավելի վստահ, ավելի կոնկրետ աշխատում, իրախնդիրներին ավելի արագ ու հմուտա իրականացնում։ Իսկ զորամասում օրը սովորաբար սկսվում է ֆիզ պատրաստությամբ։ Արդեն կատարի 1 2 3 4 սաժ դարձ այնու պարկազդի ընդունի կատարի 1 2 3 Անձնակազմը մեծ ոգևորությամբ է զբաղվում ֆիզիկական պատրաստությունով։ Մեր ջանքերը մենք չենք խնայում, որպեսզի անձնակազմին ուսուցանենք համապատասխան կարգով։ Զենք քանդել հավաքելու համար 45 վայրկյան է տրվում, բայց ժամկետային զինծառայող Էրիկ Շադունցն այդ գործողությունն անում է 10 վայրկյանում։ Մամուլի մորանում ենք սահմանի մասին, ելի մտածեմ հիմնականում։ Բայց որ արդենք մի ծնողները քնա։ Պատասխանատվության շարքը ավելի հեն մեծանում։ Որ կարողան ենք անում, կարողանում ենք մարտական դիրքում հերթապահություն հասկացնել։ Գիտեք, թիկունքում մարտի կանգնականից ավելի ստանգ։ Զենքով պարապմունքներ են անցկացվում նաև շարահրապարակում։ Մարտոց։ Հոկա։ 1 2 3 4 Հրետանավոր շարքային Արման Մալխասյանին մի քանի ամիս է մնացել մինչև զորացրվել է։ Արմանն ասում է, ծառայության անցնելուց հետո իր կյանքում շատ բան է փոխվել։ Հայրենասիրության ոգին է բարձրանում զինվորի մեջ, բանակում։ Հնարավոր է զինվորների հայրենասիրական ոգին ավելի բարձր է, քան սովորական քաղաքացիներին, քանի որ նրանք բանակում տեսնում են այդ հակառակորդին, հակառակորդի դեմ պայքարելու այդ ուժը ավելի մեծ է ու բոլոր այն մայրերին, ովքեր ունեն զավակներ բանակում ծառայող, համբերություն են մաղթում ու թող վստահ լինեն, որ նրանց տղաները ապահով ձեռքերում են։ Շարժվում ենք դեպի առաջնագիծ, թշնամին բավականին մոտ է, բայց մեր դիրքերում ամեն մեկն իր տեղում է։ Ու այսօր կանգնեցեմ այստեղ, բայց հետևներս ողջույնը մեր ծրասիստանեցիք հանգիստ ապրում են։ Երբ ետևում գյուղն է զգդիմացդ թշնամին, պատասխանատվությունը տել ավելի է մեծանում։ Զորամասում եւ դիրքերում ծառայություն անցնելը բոլորովին այլ զգացողություն է, սա շեշտում են ժամկետային զինծառայողները։ Ավանդույթի համաձայն մտնում եմ տղաների կացարանը, տեսնելու թե որտեղ են գիշերում նրանք ու ինչ սնունդ են նրանց մատուցվում։ Մենք չունենք նմանատիպ դիրքեր, որտեղ որ բերենք ցուցադրական բաներ ցույց տանք։ Մեր մոտ միշտ այս նույն պատկերն է։ Ամեն օր վերահսկվում այս գործընթացը, ամեն օր շուտ փչացողները, ձուն, երշիկը, պանիրը, կարակը օրու մեջով են ստանում, որպեսզի չփչանան։ Դիրքերում շատ բան է արված զինվորների անվտանգությունն ապահովելու համար, դիտարկման խցերից մինչև թաքստոցներ։ Ամեն ինչ արված է, որպեսզի անձնակազմը լինի անվտանգ ժամանակակից մարտի ժամանակ։ Դիրքի ավակ կրտսեր սերժանտ Նարեկ Խևոնդյանը 2 ամսից զորացրվելու է, թեև չի շարունակելու զինվորական ծառայությունը, բայց միշտ պատրաստ է անհրաժեշտության պահին միանալու մարտական ընկերներին ու հակահարված տալու հակառակորդին։ Ծառայություն մնալու շարունակելու չէ, բայց եթե ինչ-որ մի դեպք ինչ-որ բան լինի, հենց առաջինը գգամ այս սահմանի պահելու համար։ Առանձնապես ոչ մի բան չկա, ոչ մի լարվածություն, ամեն ինչ հանգիստ է սահմանին։ Կուզեմ, որ բոլորը հանգիստ լինեն, որովհետև զինվորները կատարում են իրենց պարքը, ինչպես օրինակ ամեն մեկ իր ծնողի համար կկատարեր, նույնիսկ բոլորի համար, բոլոր զինվորները այստեղ կանգնած են։ Հայ-ադրբեջանական սահմանի այս հատվածում վերջին շրջանում լարվածություններ, հրադադարի ռեժիմի խախտումներ չեն գրանցվել։ Իրավիճակը հարաբերական կայուն է, տեղեկացնում է կորպուսի հրամանատարը։ Հակառակորդի դիրքերն այստեղից 480-ից մինչև 1700 մետր հեռավորության վրա են։ Վերջին ժամանակներում ստեղծված իրադրության պայմաններում եւ գնահատելով օպերատիվ մարտավարական իրադրությունը, գնահատվում է հարաբերական կայուն հակառակորդի կողմից, որպես այդպիսի շփման գծում հրադադարի ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել,
հակառակորդի հիմնականում զբաղված է առօրյա մարտական հերթապահության գործունեությամբ։ Ընդհանուր առմամբ անձնակազմի, հրամկազմի բարեհոգեբանական վիճակը կայուն է, ասում է Ալեքսանդր Ցականյանը։ Նա վստահեցնում է, պատրաստ են իրականացնելու իրենց առջև դրված մարտական և առօրյա բոլոր առաջադրանքները։ Մեր բոլորիս գլխավոր նպատակը մեզ վստահված պատասխանատվության գոտում ապահովել մեր պետության, ժողովրդի պաշտպանությունը և ռազմական անվտանգությունը։ Բարձրանալ դիրքեր ու չխմել զինվորի պատրաստած սուրճը կլիներ վաղուց ձևավորված ավանդույթի խախտում, իսկ դիրքերում ոչինչ չի կարելի խախտել։ Արմեն Գևորքյան, Արմեն Շահոյան, Ռադիո Լուրջ։